Դե հարգելի բարեկամներ, սիրելի հետևորդներ, YouTube-յան հայրենակիցներ, բարի օր։ Շնորհակալություն, որ միացել եք մեզ։ Այսօրվա բաց դասը նվիրված է մեծանուն աշխարհահռչակ կինոռեժիսորի Սերգեյ Փարաջանովին, ով իրենից հետո թողել է ոչ միայն հարուստ, այսպես ասենք, մշակութային ժառանգություն, այլև արվեստագետը անմահ է այնքան, մինչև իր անունը, իր գործը և ինչու չէ իր հակասական կերպարը շարունակ ուղեկցում է բոլորին։ Այնպես որ հենց հիմա բաժանորդագրվեք իմ YouTube-յան ալիքին, սեղմեք բաժանորդագրության կոճակը և պարբերաբար բաց դասերի ձևաչափով տեղեկացեք ու բացահայտեք մեր մեծերին։ Նախ մեր պատմությունը սկսելու համար իհարկե պետք է արձանագրեմ, որ համացանցում մի փոքր ուսումնասիրություն կատարեցի Փարաջանովի հարցազրույց որոնեցի, որոշակի տեսանյութեր իր մասնակցությամբ և այստեղ ևս պետք է ցավով փաստեմ, որ առանձնապես շատ չէ հասանելիությունը գոնե ազատ տիրույթում։ Մի անգամ նման հարցի շուրջ քննարկելիս որոշ գործընկերներ նկատողություններ արեցին կամ միջամտեցին, ասելով, կան արխիվներում են, գիտես ինչ գործեր կան, այս դարում պահելով ուղղակի արխիվում մեծանուն այս կամ այն հայրենակցի տեսանյութը և արդարանալ, որ իրանք կան, բայց արխիվում են, բան չի ասում, որովհետև ումն են պետք այդ արխիվում պահված նյութերը, եթե լինի մատաղսերուն, լինի կուրսային աշխատանքանող պատանի և ինչու չէ հասուն մարդ, եթե փորձում է այս լուսավոր դարում Google անել և գտնել ու չի գտնում, ումն է պետք ձեր տան պահած կամ արխիվի պահած այս կամ այն կադրն ու նյութը։ Դրա համար Փարաջանովի մասին ևս ազատ հասանելիության մեջ գոնե վիզուալ առումով շատ քիչ բան է պահպանվել։ Ինչևէ, փորձենք միասին քննարկել ու բացահայտել Սերգեյ Փարաջանովին, այն ինչ հայտնի է։ Հայտնի է հաստատ, որ ծնվել է 1924 թվականին Թիֆլիսում, իր հայրը հնավաճառությամբ էր զբաղվում և ասում են, որ քանի որ Փարաջանովը ինքնին շատ բիրտ անձնավորություն էր, շատ ինձ կտրուկ, ծայրահեղական, իր հայրը ևս ավելի շատ իր հորից է ժառանգել այդ գծերը, թեպետ մայրիկը, որ ասես փափկասուն տիկիներ, դա էլ այդպես չէ, հաշվի առնել մենակ այն հանգամանքը, թե ինչով էին զբաղվում Փարաջանովները, բացի այն, որ Փարաջանովը հայրը, Յոսիֆ Փարաջանովը, ինքը հնաոճ իրերի արքուվաճառքով էր զբաղվում, ասես անտիկվարիատ բաներին հավաքում, բացառիկ իրեր, առևտուր, մանրավաճառչություն և ոչ միայն, նրանք նաև բացեի բաց, ինչը ոնց հասկանում եմ արգելված բիզնես չի եղել, ունեին և ղեկավարում էին հասարակած տուն բառացիորեն և ասում են, որ տիկին Սիրանը, Փարաջանովի մայրը, անձամբ իր կապերը օգտագործելով Ֆրանսիայից բերում էր գեղեցկուհիների և այդ գեղեցկուհիներին այդ հինավուրց մասնագիտությամբ աշխատում էին, աշխատացնում էին ու ոնց հասկացա բավականին լավ գումարներ էին վաստակում։ Ինչ վերաբերում է այդ հասարակաստում կամ ընտանեկան անկյուն էին կոչում, շատ լավ ընտանեկան անկյուններ, ընտանեկան անկյան այդ բիզնեսին, ասում են, որ այդ ընտանեկան անկյուններ ունեցող մարդկանց հասարակությունը այդքան էլ չէր սիրում, եկեք այսպես ասենք, չէր սիրում, որովհետև անկախ ամեն ինչից դա համարվում էր ամբարո գործ և հասարակությունը, այսպես ասած, տարածություն էր պահպանում, առանձնապես մտերմիկ կապերի մեջ չէին մտնում այդ մարդկանց հետ, որովհետև դեպ ախում էին իրանց ներքաշեն և այնտեղ համբավը մանավանդ ժամանակներ, 20-րդ դար սկզբ էր, իհարկե համբավը շատ կարևոր էր, այս իմիկվա դարի պես չէ, որ ինչ եղել է Վեգասում, կմնա Վեգասում, այդքան էլ այդպես չի, այնտեղ բոլորը բոլորին ճանաչում էին և բան չէր, ես անգամ հիշում եմ մեր հայ ֆիլմի դերբակներից մեկը, հիշում եք Ռաֆայել Քոթանջյանի կերպարը, կտորմը երկինքի մեջ է, չէ՞, որ գնում է այդ բարքերից օգտվելու,
Բայց հասարակությունը ոնց են, չէ՞, պատմանից մեզ լցնում են այդ այցելուի վրա, ցույց տալով, որ դա շատ ամոթ բան է եւ այցելուները գիշերը թաքուն էին գտնվում այդտեղ, այդ հիմիկվա պես չի օրը ցերեկով է։ Աննամուս։ Բայց լավ, դրա վրա չեմ ուզում կենտրոնանալ եւ հայրը Փարաջանովին ամեն ինչ անում էր, որպեսզի նա բիզնեսին տեր կանգնի եւ շարունակի, այսպես ասած, իրենց աշխատանքը մանավանդ հնաոճ այդ անտիկվար իրերի վաճառքի առումով։ Թեպետ եթե նայենք Փարաջանովի դպրոցական ժամանակաշրջանը, նա հումանիտար էր երեյությամբ եւ արդեն կարելի ասել փոքր տարիքից, պատանի տարիքից երևում էր, որ Փարաջանովը մշակույթի գծով է գնալու, թեպետ հայրը ամեն ինչ անում էր որդուն այդ բանից հետ պահելու համար, նկատողություններ, մեր գիծը պիտի շարունակվի, թեպետ հայրը իր բավականին ֆինանսապես կարող անձնավորություն էր եւ կարող էր ֆինանսավորել ցանկացած համասարան եւ կրթական հաստատություն, բայց հետագայում ենք իհարկե պարզում մեզ համար, որ արվեստի ճյուղը ընտրելով Փարաջանով ավակը զրկում է իր որդուն ցանկացած ֆինանսական օժանդակությունից, դրա մասին հաջորդիվ կխոսեմ։ Հատկանշական է բայց ասել, որ հեղափոխությունից հետո, բոլշևիկյան հեղափոխությունից հետո այդ հասարակասունը փակում են եւ ընդհանրապես իրենց ընտանիքը այդ առումով գոնե ֆինանսական եկամուտից զրկվում է։ Սա պետք է անպայման նշել։ Սա ինչ կարելի է, ինչու՞ բան։ Անարակ աղջիկներն ու գածող Պարոն Գալասերյանին դղանք դեն։ Դայե։ Չես ասացածո մարից այդ փողը։ Հազարինարկարասում 2 թվականին Սերգեյ Փարաջանովը ավարտում է միջնակարգ դպրոցը Թիֆլիսում, այնուհետև ավարտական վկայականի արկայությամբ ընդունվում է Թիֆլիսի երկաթուղային տրանսպորտային ինժեներական ինստիտուտի շինարարական ֆակուլտետը, բայց 1 տարի անց պարզադառնում, որ նա չի կարող ուղղակի հեռանալ արվեստից եւ ընդունվում է միանգամից 2 բուհ Թիֆլիսյան կոնսերվատորիայի վոկալ բաժինը եւ օպերային թատրոնինքից պարային ուսումնարանը։ Պատկերացնում եք, Փարաջանովը կարող էր դառնալ, օրինակ, օպերային երգիչ կամ Փարաջանով ասելով մենք կարող ենք ունենալ, ասենք, շատ հայտնի աշխարհաչափ պարող։ Բայց այնպես է ստացվում, որ հասկանում է կենտրոնը ամեն դեպքում մշակույթի կենտրոնը Մոսկվան է, խորհրդային միության սիրտը, եւ 1945 թվականին նա տեղափոխվում է Մոսկվա։ Ի դեպ կան նաեւ պատմություններ, որ Փարաջանովը իր հորը ասում է, որ ես գնում եմ Մոսկվա տեխնիկական ճանապարհատրանսպորտային ինժեներական ինստիտուտում, որպեսզի կրթությունը շարունակեմ եւ արվեստի մասին ուղղակի խոսք չի լինում, որովհետեւ կարծես թե հասկանում է, որ հայրը չի ֆինանսավորի, բայց այնուամենայնիվ ընդունվում է կոնսերվատորիայի ճյուղը, մոսկովյան մասնաճյուղը, այնուհետև 1 տարի անց կինոռեժիսուրայի բաժինը եւ այդ ժամանակ արդեն հասկանում է, որ իր կյանքը այս կամ այն կերպ կապված է լինելու կինոյի հետ եւ կարծես թե չի սխալվում։ Համասարանում սովորելու կինոռեժիսուրայի բաժնում սովորելու տարիներին նա դիպլոմային աշխատանք է ներկայացնում եւ արդեն դիպլոմային աշխատանքի ժամանակ երևում է, որ Փարաջանովը փայլուն կինոռեժիսոր է, նա մոլդովական, այսպես ասենք, ֆոլկլորին է անդրադարձ կատարում, որովհետեւ ՎԳԻԿ-ում սովորելու տարիներին նրա կյանքում ճակատագրական մի դիպված է տեղի ունենում և մոլդովական, այսպես ասած, ներկայությունը կապված էր մի թաթար աղջկա հետ, Նիգյար էր անունը այդ աղջկա։ Նիգյարը երևի Փարաջանովի ամենայն հավանականությամբ առաջին սերն է կյանքի,
եւ նա ազգությամբ թաթար էր, ծնունդով Մոլդովայից էր, եւ Նիգյարն ու Փարաջանովը պատահաբար հանդիպում են խանութներից մեկում, եւ ըստ վկայության Փարաջանովի մոտ, այսպես ասած, կայծակնահարություն է տեղի ունենում սեր առաջին հայացքից։ Սեր առաջին հայացքից միթե վճռված էր այդ սիրուն ամուր կապեր ունենալ։ Տեսեք, երբ որ մենք խոսում ենք սիրուց, մանավանդ սեր առաջին հայացքից, երբեք չես կարող կրահել այդ լուսավոր, այդ գեղեցիկ զգացմունքը, ինչ ծուղակ ու թակարդ է պատրաստում, ինչ ճակատագրական հետք է թողում մարդու կյանքում։ Թվում է, թե հա, երկու սրտեր տեսան, սիրարվեցին եւ ապրեք, էլ ինչ եք ուզում։ Բայց արի ու տես, որ այս կյանքում ոչինչ այդքան հեշտ չէ, մանավանդ սերը։ Քանի որ Նիգյարը թաթար էր ազգությամբ, նա ուներ շատ ավանդապաշտ ընտանիք եւ նախ ասենք, որ ամուսնանում են նրանք։ Եվ հենց այդտեղից է սկսվում ամբողջ պատմությունը։ Նիգյարի եղբայրները եւ հայրը իմանում են, որ նա ամուսնացել է եւ իրենց թաթարական մահմեդական սկզբունքների ավանդույթների համաձայն նա պետք է հորից օրհնություն ստանար, այնուհետեւ փրկագին կար, այդպես է վկուպը իրանց, հա, այդ մահմեդական շատ կինոներում այդ դրվագները բեմադրում են, չէ՞, որ վկուպ են, անգամ Կովկասի գերու մեջ է կա այդ դրվագը, պիտի վճարեն եւ նոր սկսվի ամուսնությունը եւ ընտանեկան կյանքը, բայց քանի որ մարդիկ ապրում էին Մոսկվայում, վգիկ էին սովորում, թվում էր, թե պարս հայացքի տեր մարդիկ են, ինչ ավանդույթ, ինչ բան, այ մարդես լուսավոր դարում, բայց պարզվում է, որ դարը լուսավոր է, բայց մարդիկ խավարամիտ բարբարոսներ, այդ խավարամիտ բարբարոսները կան այսօր, այդ խավարամիտ բարբարոսները կան հենց հիմա, դուրս եկեք, դուրս գանք 10-ից 6-ը խավարամիտ բարբարոս է եւ փրկությունը այն 4-ի մեջ է։ Ինչևէ, հայրը իմանում է Նիգյարի եւ ուղարկում է եղբայրներին հանդիպման Փարաջանովի հետ։ Դե Փարաջանովն է կիրթ մարդ, մշակույթի նվիրյալ, ինքը կարա թաթարի հետ տարնի, հա։ Շատ կիր, շատ պարկ երջ, հանգիստ իր ձևերով փորձում է, բացատրում է, ախր սիրում ենք, ես այն ընտանիք ենք, ամուսնացել ենք, բան, երբ որ իմամ ընդհանրապես ամուսնացել են, արդեն ընդեղ սեռական հարաբերություն և այլն, իմա ծիծաղալի այս ամը ինչը, բայց պաստը պաստա, որ ոնց թե, միանց շատ մեզ թիվ են դնում ես Փարաջանովի վրա, դե բերես մուծվես տղա ջան, այդ իրանց ձևերով։ Եվ Փարաջանովն է ինչպես պարկեշ կիրտ անձնավորություն, ասում է, իհարկե, ինչ խոսք, ինքը ինքը հոգապահոստ ունի եւ այլն, ինքը զանգում է հորը, վստահ լինելով, որ իհարկե հայրը կֆինանսավորի, պապա, պապանյա, բան ոստ է, սիրում միրում ենք, բա։ Հայրը ասում է, դու ես ընտրել այդ աղջկան, նախ հայրն էլ է իմանում, ոստ է ամուսնացել ես, բայց չեմ իմացել, դու ընտրել ես քո կյանքի ուղին, դու ընտրել ես քո սիրուն, դու ամուսնացել ես, ինչ չես հարցրել, դու թողել ես այդ քո տրանսպորտի չրխ-չրխ նախարարությունը, դու ընկել ես կապիկության հետևից, դերասանության ու չգիտեմ ինչ ռեժիսոր, մեժիսոր ես փրփրծնում։ Դրանց սիրո պատմությունը։
Ասում են տարիներ եւ նա մեկնում է Ուկրաինա եւ Ուկրաինայում պատահաբար դարձյալ հանդիպում է եւս մեկ գեղեցկադեմ աղջկա նրա անունը Սվետլանա էր Սվետլանա Չերբատյուկ Ուկրաինուհի էր եւ ասում են որ զրույցի ժամանակ քանի որ ինքը դե խորը մարդ էր կարդացած գիրթ եւ մշակութային այսպես ասած հարուստներ աշխարհ ունեցող ասում են որ Սվետլանայի հետ զրույցելու ժամանակ նա ասում է որ այս աղջիկը մի տեսակ էստեղից չի էս մտնոլորտից չի ըհը ասում է իս նիմիրը վսիվո ուրիշ աշխարհը հայացք ունի ավելի այսպես խորն է եւ հարց է տալիս լավ էս որտեղից կրթությունը եւ այլն պարզվում է որ Սվետլանան երկար տարիներ ապրել է Կանադայում եւ անգամ այդ կանադական ներկայությունը սովետական այդ մոխրագույն իրականության մեջ եւ չմոռանանք ընդհանրապես Ուկրաինան Կիևը ինքը շատ ավելի ազատական երկիր էր թե Օդեսայի արկայությունը էլ շատ ընկերներ ունեմ ովքեր պատմում են որ Օդեսան այսպես ասած դարպասներն էր խորհրդային միության եւ այդտեղ նավեր բան գնում էին գալիս էին եւ դուրս ու ներս գալը ասում են ավելի համեմատաբար ավելի հեշտ էր եւ ընդհանրապես արտասահմանցներ շատ կային հիմա այդ շատը ինչպեսի հարաբերական է ես չգիտեմ եւ Սվետլանայի հետ կարծես ստացվում է նրանց մոտ այսպես սիրավեպ որը եւ համատեղ կյանքով է ավարտվում եւ ծնվում է նրանց որդին որդուն անվանում են Սուրեն Բարդ մարդ էր ընկերներ Փարաջանովը։ Բարդ էր իր տեսակով, իր բնավորությամբ եւ ասում են, որ փնփնթան էր զուտ կենցաղային հարցերում, կարար ներմուծվեր կնոջ գործերի մեջ, այս ինչի աստեղ, այն ինչի աթապած, այս ճաշի մեջ աղը քիչ է, ձեթը շատ է։ Անգամ այս արտենտիկին Սվետլանանա պատմում, կամ ստիկին Սվետանա պատմում, որ Փարաջանովի համար էական էր, ինչպես է ապսեի մեջ դասավորված կոտլետները, որ պատրաստել է տիկինը։ Այսինքն այդ ահավոր է ներկայացնել։ Հիմա միգուցե կան այնտեղ տղամարդիկ, ովքեր բծախնդիր են, համար ոչինչ հենց չի լինում, ամեն ինչը պետք է լինի կարկուկանում, բայց ինչպես են դասավորված ապսեի մեջ կոտլետները, դա արդեն մի քիչ տարօրինակություն է։ Ընդհանրապես ասում են, որ հանճարեղ մարդիկ իրանք բոլորը այս մի քիչ տարօրինակություններ ունեն, եւ իհարկե դա չէր կարող չանադառնալ նրանց անձնական հարաբերությունների վրա։ Լավ, տիկին Սվետան մի հատ կուլ կտա, երկու հատ, 3 հատ, 4 հատ, 5 հատ, ու վերջո արդեն կգժվեն եւ գժեր գժվեք արտահայտությունը, ասում են իրանք Կիևում ապրող հարևաններից է տարածվել։ Կիևում ապրելու տարիներին Փարաջանովը ամբողջ սկանդալներ, կռիվներ, այս չգիտեմ, բայց ասում են ծեծ ու ջարդ է լինում անգամ, ինչը մի տեսակ չեմ ուզում հավատալ, բայց այնուամենայնիվ մի օր էլ Փարաջանովը այդ կռիվ բան դուրս է գալիս իր տնից, մի օր էլ վերադառնում է տուն եւ տեսնում է որ տիկին Սվետան վերցրել է Սուրենին եւ հրացել է եւ Փարաջանովի կյանքում եւս մեկ բաժանություն է փաստորեն տեղի ունենում ու ասում են որ նրանք երկար տարիներ կապ չեն պահպանում իրար հետ եւ միայն կյանքի վերջին տարիներին որոշակի շփումներ են ունենում։ Հիմա թե ինչպես եւ ոնց դա արդեն հարցի երկրորդ կողմն է։ Իդե Փարաջանովը այդ ժամանակահատվածում նկարահանում է ֆիլմեր, որոնք բողոքի ալիքի վրա ինչ որ չի ստացվում, բան իրան հաջողություն չեն բերում եւ նա զգում է, որ ինքներ գիտի այն սատից ռեժիսորների պես չէ՞լի որ այն ֆիլմերը բոլորի համար չեն թող 10 հոգի նայի թող նայն հասկան չէ ընկերներ ինքը իրոք ուզում էր դիպչել բոլորին ինքը ցանկանում էր massաների հոգեբանության մտքերի վրա ազդեր ու ջանք ու երան չեր խնայում դրա համար ինքը այդ չեղած միջավայրում այդ փակ
հասարակարգում փորձում էր հրաշքի միջոցով իր ծանոթ բարեկամների, ով որ արտասահման գնում գալիս էին ինչ-որ ֆիլմեր, ժապամեներ բերել, նայել, նորը վերցնել, սովորել, եւ արդյունքում այդ որոնումները եւ փնտրտուքները իհարկե բերեցին հաջողության։ Եվ 64 թվականի մոռացված նախտիների ստվերները ֆիլմը խորհրդային կինոյի երևի ամենավառ ֆիլմերից մեկն է, դա երևի բերեց իրան համաշխարհային հռչակ։ Ֆիլմը ցուցադրվեց արտասահմանում, իր անունը առաջին անգամ դուրս եկավ ԽՍՀՄ սահմանների ձայն կողմ եւ միջազգային մրցանակի արժանացավ։ Եվ անհավանական է, որ ընդամենը 2-3 տարվա ընթացքում, բացի այն, որ Մեծ Բրիտանիայում ֆիլմը ցուցադրվեց, հետո Հռոմի և Մալդել Պլատայի փառատոններին մասնակցեց դարձյալ փայլուն ընդունելությամբ, այն 2 տարվա ընթացքում ստացավ միջազգային ավելի քան 28 մրցանակ և Փարաջանով ազգանունը արդեն համաշխարհային կինոմատոգրաֆի ուրույն դիրքերում զբաղեցրեց, և Փարաջանը առաջին անգամ իր, կարելի ասել, արդեն երկարամյա պրակտիկայում առաջին անգամ զգաց հաջողության բերկրանքը։ Ի դեպ, ոչ մի համաշխարհային փառք միայնակ չի գալիս, և փառքի հետ մեկտեղ վրա են հասնում փորձությունները, դժվարությունները, և իհարկե ԿԳԲ-ի հայացքը, և սկսվում են, այսպես ասած, քանի որ ինքը լավ ընդունելություն ունեցավ կապիտալիստ, անիցիալ կապիտալիստական աշխարհում, ԿԳԲ-ն արդեն սկսեց ուշի-ուշով հետևել նրա ծավալած գործունեությանը, ինչ է խոսում, արդեն հարցազրույցներ, հեռուստատեսություն, դուրս ու ներս է անում, և մի դիպված եմ առանձնացրել, ուրեմն դանիական թերթերից մեկին տված հարցազրույցում Փարաջանովը կատակով ասել է, թե Կենտկոմի շուրջ 2 տասնյակ անդամներ փնտրում են իր բարեհաճությունը։ Նկատի ունի, փորձում են մոտենալ, խոսել, այսպես ասեց, այն, որ հայտնի մարդ են տեսնում, բայց ղեկավարությունն ու կառավարությունը բոլորովին ուրիշ ձև դիտարկեց այս բանը, ոնց թե աֆիցերները, բաները քո բարեհաճությունն են, հա, փնտրում, ասես բարեհաճություն կբերեն քո գլխին, և Կենտկոմում, որտեղ կատակներ չէին սիրում, բոլորովին այլ կերպ են հասկանում այս հարցազրույցը։ Տեղեկություններ կան, որ Փարաջանովի գործով վկաներից մեկը, իսկ թե ինչպես են վկայություններ տվել, դրա մասին բազմաթիվ տասնյակ ֆիլմեր կան նկարահանված, ոչ միայն Փարաջանովին, այլ ընդհանրապես, թե ինչպես էր աշխատում այսպես կոչված ԿԳԲ-ի մեքենան, որ այս մարդու մասին ստեգրի հենց հիմա, ստորագրի, որ սենցա, սենցա, որ դու էլ վկա ես, ու շատերը այդ բոլորը չէին, որ կարող էին ընդհանուր ընկերության զրպարտանքի մեջ չընկնել, և այլն, շատերը վախից ելնելով, և այլն, և այլն, ստորագրում էին ցանկացած փաստաթուղթ, և ասում են, որ հարցաքննությանը մասնակցած վկաներից մեկը, երբ որ դուրս է եկել սենյակից, գնացել է տուն և ինքնասպան է եղել, սա եվս պատմություն է, և է դեպքից օրեր անց ձերբակալում են Փարաջանովին միասեռական կապի կասկածանքով, ընդհանրապես կենսագրության այս դրվագի շուրջ ես շատ չեմ ուզում ծավալվել, որովհետև մեղադրանքները, դատապարտված լինելու հանգամանքը և շատ չուզողները շատ բաներ են ասել, նման հարցերի շուրջ խոսելու համար պիտի ոչ թե կասկածների վրա հիմնվես, այլ 100%-անոց փաստեր ներկայացնես, որովհետև մեր հասարակության մեջ ընդհանրապես նման բան տղամարդուն, հա, տղամարդուն մեղադրել նման բաների մեջ, չկա դրա պաշտպանության որևէ հակափաստարկ, հասկանում ես, դրա համար
ես չեմ ուզի այդտեղ կենտրոնանալ, այդ մութ գործերի մեջ մտնել, թեպետ համացանցում էլ փնտրտուքներ իրականացնելիս, ասացի սրա հետ ակապված եղել, նրա հետ այ ինչ որ օֆիցերի մասին են խոսում, ինչ որ մի կապիտան ռուսական բանակի բան, ես էլի եմ ասում, այդ ամեն ինչը այսպես օթուն կախված տեղեկությունների ժանրից է, ես գիտեմ մի բան, որ ում ցանկացել են ջախջախել, ու դա չի վերաբերում միայն խորհրդային հասարակարգերին, ում ցանկացել են ջախջախել եւ անջնջելի բից թողնել իր կենսագրության մեջ, դա են ասել, դա եղել է Բայրոնի հետ, դա եղել է Օսկար Ուայլդի հետ, դա եղել է Նապոլեոնի հետ, ում էլ ոչ մի ձեւով չես կարող մեղադրել, անպայման տես մի բան, որովհետեւ այդ այն բանն է, որ ոնց հակառակը ապացուցես։ Այնուամենայնիվ, անցնելով առաջ, նա բանտարկվում է 5 տարվա ազատազրկման։ Եվ ասում են, որ բանտում, իհարկե, քանի որ նա հենց այնպես չհայտնվեց բանտում ամեն ինչ արած էր նրա կյանքը դժոխային դարձնելու համար, բայց ոնց հասկանում ենք, ի սկզբանե ծրագիրը այնպես էր դրած, որ նա պիտի ողջ դուրս գա, իրան պետք չի սպանել, որովհետև այդ թվերին մարդուն սպանելը և հոգեբուժարան տեղավորելը և ընդեղ հաշույները մաքրելը մեկ ու մեկ էր, որևէ դժվարություն իրենից չէր ենթադրում դա, այնուամենայնիվ ասում են, որ բանտում նրան շատ ծանր աշխատանքներ են տալիս, որ անի, իր խցիկը եղել է շատ խոնավ, նա առողջական խնդիրները ձեռք բերում, նախ ինքը առանձնապես առողջ մարդ չէր, շաքարային դիաբետ ուներ, սրտի հետ կապված խնդիրներ ուներ, շնչարական ուղիների հետ կապված խնդիրներ ուներ, եւ ասում են, որ նա գիշերը ջուր էին բաց թողում, պիտի լցվեր, դույլ էին տալիս ծակ, ինքը դույլով պիտի ջուրը կրեր, մաքրեր սենյակը, իր ոտքերը մամրակալում էին, տեղջոր գանգրենայի նման բաներ, մի խոսքով մի հատ ահավոր բան, որ հնարավոր չի պատկերացնել, բայց հետաքրքիր է, այդ ամենի հետ մեկտեղ չեն արգելում նամակագրությունը, և հրաշքով մի նամակ եմ ես գտել, որը նա գրում է իր քրոջ որդուն, նախ ասում եմ, որ ինքը և իր քույրը շատ մտերիմ են եղել, և իր կյանքի երևի ամենամտերիմ մարդը եղել է իր քույրը, և ահա ինչ է գրում բանտից Փարաջանովը. Թիֆլիսում շոք է, այստեղ անձրևներ, խոնավ, ոտքերիս մաշկը ամբողջությամբ պատված է բորբոսով ու այտուցներով. Բանտում 1500 բանտարկյալ կա, ով ամենաքիչը 3 դատապարտվածություն ունի. Ինձ շրջապատում են արյունոտ ճակատագրեր, շատերը կորցնում են իրենց մարդկային կերպարը, ինձ գիտակցաբար են գցել այստեղ, որպեսզի նրանք ոչնչացնեն ինձ, գողական լեզվին չեմ տիրապետում ես, դաջվածքներ չունեմ, նրանք ատում էին ինձ ու կարծում էին, թե ինձ հատուկ, ինչ-որ մի նպատակի համար են այստեղ ուղարկել, որպեսի բանտի կյանքը ուսումնասիրեմ և ֆիլմ նկարահանեմ, սակայն փառք Աստծո, երկար բացատրություններից հետո հավատացին ինձ, հավատացին իմ պատմությանը. Լիլիա Բրիկը ինձ երշիկ ու ֆրանսիական կոնֆետներ է ուղարկել, սակայն ամբողջը կերան բանտիպետն ու բանտապահը, ինձ մնաց միայն հոտոտել փաթեթավորումը, արտադրամասում եմ աշխատում որպես հավաքարար, վերջերս ոմն մեկը դիտմամբ ջուր էր բաց թողել այստեղ, ամբողջ գիշեր կանգնած սառը ջրում դույլով ջուր էի հանում, արյուն եմ թքում, միթե սա է իմ վերջը, կարոտում եմ ազատությունը, այնտեղ, որտեղ ես եմ, ահավոր է, գրիր ինձ մանրամասն, գրիր խնդրում եմ, յուրաքանչյուր նամակ, որ ստանում եմ, թթվացնի կտորը, փայփայիր կյանքդ, ծնողներիդ և պատիվդ, հիմարություններ մի արա, ամեն ինչ պատժվում է այս կյանքում. Սա մի հատված էր, բանտից նա նամակ էր գրում հարազատներին, ընկերներին, ծանոթներին և քրոջ Աննայի 14-ամյա որդուն Գևորգին ուղարկել էր այս նամակը, որից մի հատված ներկայացրեցի։ Իդեպ այստեղ մի անուն բացահայտեցինք, հա, Լիլիա Բրիկը, Լիլիա Բրիկը Մայակովսկու սիրուհին է եղել և ըստ որոշ տեղեկությունների
Փարաջանովն էլ է, այսպես ասենք, սիրել միրել Տիկին Լիլիային, եւ Տիկին Լիլիան շատ ճակատագրական դեր է ունենում Փարաջանովի կյանքում, երբ նա բանտարկված էր եւ այս ահավոր իրավիճակում էր, Տիկին Լիլիան իր միջոցներով մեկնում է Ֆրանսիա եւ Լուի Արագոնի հետ է հանդիպում։ Լուի Արագոնը դե կոմունիստական Լենինի շքանշանակակիր էր, այնտեղ վերևների հետ տալ առնելիք ուներ, այսպես ասենք, եւ ասում են, որ Լուի Արագոնը պիտի գար Մոսկվա եւ հանդիպեր Բրեժնևի հետ, եւ Տիկին Լիլիան անում է ամեն ինչ, որ նա միջնորդի, որ Փարաջանովը բան ոնց թե պահել է այդ մարդուն, եւ Բրեժնևին խնդրի, որպեսի ազատ արձակեն, ինչը եւ տեղի ունենում։ Նա ուրեմն գալիս է Մոսկվա, հանդիպում է Բրեժնևի հետ եւ հարմար առիթին Փարաջանովի մասն է խոսում, խնդրում է, որպեսզի նրան ազատ արձակեն, իդեպ այնտեղ տեղեկություններ կա, որ նաեւ մի շարք հայտին կինոգործիչներ եւ ոչ միայն արվեստի նվիրյալներ, Լուի Արագոնասին, Ժան-Լուկ Գոդարը, Ֆիլինին եւ մի շարք լուրջ դեմքեր նամակ են գրում Բրեժնևին եւ իհարկե նրան ազատ արձակում են, բայց դե ընդամենը մի տարի շուտ, այնպես չի, որ այդ ձերբակալվել է, մի տարի նստեց բանտում, հետո ազատ արձակեցին, չէ, ընդամենը մեկ տարի շուտ, բայց իր առողջությունը լուրջ վնասներ է կրում։ Ազատությունը ազատություն, ընկերներ, բայց նրանից խլում են երևի ամենաթանկը։ Նա հրաման է ստանում կամ նրան արգելում են ստեղծագործել, նկարանել ֆիլմեր։ Եվ ինչ է զգում մարդը, ում ողջ էությունը ֆիլմն է, ժապավենն է, կտավն է, որ նա պիտի ստեղծի, եւ նրա ձեռքից խլում են այդ ամենը։ Նրա առջև փակվում են բոլոր դռները։ Եվ Փարաջանովը 20 սցենար է մշակում ֆիլմի։ 20 սցենար, հույսունալ որ գոնե մեկը կնկարահանեն, գոնե մի դրվակ, մի բան կիրականացվի, բայց ոչ։ Ուրեմն անգործությունից հուսահատված Փարաջանովը ուղևորվում է Մոսկվա Տագանկայի թատրոնում Յուրի Լյուբիմովի Վլադիմիր Վիսոցկի ներկայացմանը ներկա գտնվելու համար։ Ներկայացումից հետո նա բեմ է բարձրանում, իդեպ Փարաջանովն է դահլիճում, հա, այս վիճակը կար իհարկե, եւ բեմ են հրավիրում, եւ իհարկե Փարաջանովը լեցուն էր, զայրացած էր, չեր ներում եւ այլն, եւ այդ հարթակը իմ կարծիքով գիտակցված, Փարաջանովը այն մարդը չէր, որ ամբողջ տեղ-ընդեղ դուրս տար, հա, ինքը ցանակշիռ մարդ էր, եւ իմ կարծիքով ինքը այդ հարթակը օգտագործում է ռոմանս լսեցնելու համար ինչ-որ բաներ, եւ ուրեմն բարձրանալով բեմ, գովելով ներկայացումը, այնուհետև քաղաքական հայտարարություններ է անում, եւ սովետական իշխանությունը որակավորվում է որպես ֆաշիստական, եւ ասում է, որ իր ապրուստը իբր հոգում է Հռոմի Պապի ուղարկված ալմասների հաշվին, բայց իրականում նա ֆաշիստական բնույթի իշխանություն է։ Եվ բնականաբար իշխանությունները չեն կարող կուլ տալ նման հայտարարություն, ոչ թե մենք ֆաշիզմի դեմ կռիվ ենք տվել, այսինքն իհարկե լուրջ արտահայտություններ է, եւ սկսվում է պատրաստումը իր երկրորդ բանտարկության, այսպես ասենք։ Իշխանությունները չեն կարող մարսել նման արարքը, եւ վրացական կառավարությունից պահանջում են քայլեր ձեռնարկել անհապաղ նրան փակելու համար։ Փարաջանովի դեմ նոր գործ է հարուցվում, նրան մեղադրանք է առաջադրվում կաշառակերություն հոդվածով, եւ հետո ուսումնասիրում է, թե կաշառակեր այդքան ինչ կաշառք, ինչ բան, ասում է, «Ահա, կաշառք է տվե, որպես իր ծանոթներից մեկին ընդունի համասարան, արի մենք այդ բանը օգտագործենք», մատանի էր նվիրել համասարանի ռեկտորին, որպեսի Փարաջանովի զարմիկը ընդունվի համասարան, դե այն ժամանակ ախր, որ մի այնց ստիրիլ հասարակության մասին խոսեինք, մի այնց ժամանակը, մինչև հիմա այդ կաշառքը պատիվ է համարվում,
Համասարական տարիներից հանրապետական հիվանդանոց գտնում ենք, նստում էիր կոճակը, որ ստեղ մեին բարձրանայիր, պիտի 200 դրամ ժետոնի պես կցեիր գրպանը այդ լիֆտ տոտայի, որ քեզ տանի չկորցնի կամ լիֆտի բաները չփոքի չընկնեն։ Այսինքն այդ հասարակությունն է եղել եւ մի հատ մատանի ա տվել, բան որ զարմիկը ընդունվի համասարան, իհարկե խեղ կատակությունը բառացիորեն, այնուամենայնիվ եւս 5 տարի Փարաջանով ջանը յուղի։ Եվս 5 տարի Փարաջանովին։ Դե բարդ կյանք է ինչ խոսք ունենում Փարաջանովը եւ բանտարկության տարիներին, այս արդեն երկրորդ անգամ, ասում են, որ քանի որ ինքը աշխարհահռչակ էր արդեն, դա նրան գույնն աննկար է, պատկերացրեք, այդեղ լուրջ կինոգործիչների հետ անստում ելնում, ինչ խոսք, բանտի մշակույթը դժվար թե որևէ քայլով մոտեցած լիներ, որ Փարաջանովին բացահայտեր, բայց պարզվում է այդ բանտի նայողները, այդ գողական շրջանակների ներկայացուցիչները ընդունված են, չէ՞, գոլս Ամերիկին լսում, Վաշինգտոնի ձայն եւ ազատություն եւ այլն։ Եվ ռադիոյում թողարկումներից մեկի ժամանակ լսում են, որ ինչ-որ մի մարդ կա, ինչ-որ աշխարհահռչակ դատապարտել են, ձերբակալել են եւ այլն եւ այլն, եւ իրանց այդ աղբյուրներով ճշտում են, որ այ մարդ իրանց մոտ անստած է Փարաջանովը։ Եվ ասում են, որ երկրորդ բանտարկությունը, իմանալով թե ինչ մարդ է իրանց մոտ նստած, որ ցավ աշխարհը հարդվել է իրար ուզում ազատ արձակի, իբր լավ են նայում, այսպես ասենք։ Բայց դե բանտը բանտ է, վանդակը վանդակ է, կապ չունի ոսկուց է այն, թե սովորական մետաղից։ Նաև պատմություն կա, եւ դա փաստ է, 89 թվականին արդեն ազատության մեջ հայտնված Փարաջանովը հանդիպում է Կարեն Դեմիրճյանի հետ, Կենկոմի առաջին քարտուղար Կարեն Դեմիրճյանի հետ, եւ խնդրում է նրան, որպեսզի թույլ տան իրեն նկարահանել Սասունցի Դավիթ ֆիլմը, որտեղ ասում է սցենարակա, մանրամասն եւ իր երազանքներից մեկն էր։ Եթե փաստը փաստ է, որ ինքը ավելի արտասամանյան գործեր է նկարում, քան հայկական, եւ Կարեն Սերոպիչը մերժում է, ասում որ դա շատ մեծ հարված է հասցնում նրան, ոնց թե ասենք, ես Փարաջանովն եմ, ես իմ ազգի համար, SNN, մի խոսքով, հիմա չեմ ուզում մեկնաբանել ինչեր նա մտածում, բայց փաստը մնում է փաստ, որ դա լուրջ հետք է թողնում իր համար, բայց փոխարենը Վրաստանի վրաց ֆիլմը Դոդո Աբաշիձեի հետ Փարաջանովին հրավիրում են Սուրամի ամրոցը ֆիլմի նկարահանումների, եւ նա նկարահանում է Վրաստանի երևի ամենալավ ֆիլմերից մեկը։ Իդե Փարաջանովը ամփոփելով արդեն խոսքը ընկներ, Փարաջանովը իր կեցվածքով, իր էությամբ կապ չունի նա Ուկրաինայում էր ապրում, Հայաստանում էր ապրում, Մոսկվայում, Վրաստանում, Ադրբեջանում ա ֆիլմ նկարել, նա կարողանում էր ներթափանցել ազգի մշակույթի հոգու մեջ եւ այդ ազգի լավագույն ֆիլմերից մեկը նկարել։ Այսինքն ինքը իր էությամբ էր ստեղծագործ արվեստագետ մարդ, եւ այսօրվա պես չէ, լի որվա իմ գիրքը ամեն մեկի համար չի, իմ ֆիլմը ամեն մեկի չի կարա նայի, իմ ամեն մեկի խելքի համար չի, չէ, ընկերներ, ինքը իր հանճարը այն դրանում է կան, որ ինքը բոլորի համար էր ստեղծագործում, եւ հայ մարդ, Վրաստանում ապրած հայ մարդ գնում է Ուկրաինա, ու այդ մոռացված նախնիների ստվերները ֆիլմը «Тени забытых предков» նկարում է ֆիլմ ուկրաինական հոգու, այնտեղ ազգային բաների հետ, ու դա դարձում է ուկրաինական, ուկրաինացի ժողովրդի լավագույն ստեղծագործությունից մեկը։ Կամ գնում է Ադրբեջան, Աշուղ Ղարիբը ֆիլմն է նկարում, որը տիպիկ իրանց ազգային բնավորության գծերով, փիլիսոփայությամբ, իրանց հոգեբանությամբ ֆիլմը։ Հայաստանում գալիս է նկարում Նռան գույնը, որը բոլորովին, այսպես, այսինքն ստեղծագործ մարդը, ստեղծող արարող մարդը, կապ չունի, ինքը ուր գնացել է, ստեղծել է համամարտկային արժեք ու
համաշխարհային կինոմատոգրաֆում բարձր հորիզոնականներում է մնացել։ Այնպես որ ամեն մարդու բան չի կտավ ստեղծելը, ֆիլմ ստեղծելը եւ մենակ կամերային տիրապետելը եւ մի երկու հատ դերս կոմենկոմ ասել բեմադրելը բավական չի։ Փարաջանովը իր երեությամբ, իր կեցվածքով ապացուցել է, որ ստեղծել է համամարտկային արժեքներ, թեպետ իր գործերի մեծ մասը արտասահմանում ավելի շատ են հայտնի, քան մեզ մոտ Հայաստանում։ Իհարկե, ես էլ եմ ասում, մեր հոգեվիճակը պղծված է, մենք սերիալատենչ, սերիալապաշտ ազգի ենք վերածվել, որտեղ դիվանային նկարահանումներ են, որտեղ չկա գեղարվեստական խոսք, որտեղ դերասանը դերասան չի, օպերատորը օպերատոր չի, ռեժիսորը ռեժիսոր չի, սցենարիստը բաբշե կապ չունի, բանտեղ սցենարը էտի լուրջ բան է, էլի, այդ ամեն մերկի բան չի, այդ ոնց էի նկարի այդ ռեժիսորը, միջոցներ են պետք դրա համար, դրամներ, գումարներ, բան։ Եվ այսօր այն ինչ որ իհարկե տեղի ունենում, եւ մեր ազգը որ փարաջանը ունի, մի քիչ իրարամերժ է, բայց միևնույն ժամանակ ինչի որ բնագավառն է ուրիշ։ Մենք Խաչատուր, Արամ Խաչատրյան ունենք, կամ Տերտերյան ունենք ու Կոմիտաս ունենք, եւ միևնույն ժամանակ ունենք ուրիշ բաներ, հիմա անուններ չտամ։ Դրա համար ամեն բնագավառ ունի իր տիտանը, հայկական կինոմատոգրաֆի տիտանը կա, եղել է ու մնում է Փարաջանը։ Ավարտելով Փարաջանովյան մեր բաց դասը, ընկերներ, Փարաջանովի համար իհարկե մեծ ողբերգություն եղավ իր քրոջ Աննայի մահը, եւ ասում են, որ Աննայի դագաղը անձամբ է նա զարդարել։ Մի քանի ամիս անց պարզվում է, որ ինքը Փարաջանովը հիվանդ է թոքերի քաղցկեղով, ինչպես ասացինք, դեռևս բանտարկության տարիներին այդ սառը ջրերի մեջ անցկացնելուց նա արյուն էր թքում, եւ դա իհարկե հետք է թողում իր առողջության վրա։ Մոսկվայում նրան վիրահատում են, սակայն ոնց հասկանում ենք, ապարդյուն, նա 1990 թվականին ժամանում է Երևան, որտեղ էլ մահանում է 3 օր անց։ Փարաջանովին հուղարկավորում են Կոմիտասի անվան պանթյոն։ Մեկ տարի անց, հունիսի 27-ին, Երևանում բացվում է Սերգեյ Փարաջանովի տուն-թանգարանը։ Իհարկե 17 թվականի, եթե չեմ սխալվում, Փարաջանովի տուն-թանգարանի կողքի այդ փոքրիկ փողոցը նրա ազգանունով որոշեցին անվանակոչել։ Փարաջանովը այնքան հզոր անհատականություն է, որ նրա անունով անգամ երկնաքար կա, աստերոիդ, ավելի ճիշտ աստերոիդ կա Փարաջանով անունով, եւ մի շարք միջազգային մրցանակներ կան, որ դարձյալ Փարաջանովի անվան են Թիֆլիսում, իր բնակարանը, որտեղ նա ապրել է, հուշատախտակ կա, արցանը կա, այն թռչող մարդու արցանը, ցատկող մարդու, եւ Փարաջանովի անունը հավերժ կմնա առնվազն մի քանի ժողովուրդների պատմության մեջ, մշակութային պատմության մեջ։ Այսքանը այսօրվա համար, հարգելի բարեկամներ, այս շարքը շարունակական է լինելու բաց դասի ձևաչափը։ Խնդրում եմ, բաժանորդագրվեք մեր էջին, սեղմեք լայքի կոչակը և առաջինը տեղեկացեք մեր նորություններին։ Բոլոր այն հայրենակիցները, ովքեր կցանկանան հովանավորել այս նախագիծը, ներքևում եւս նկարագրություն կա, դարձեք հովանավոր այս կայքի, եթե ունեք գործ, բիզնես, ապա սիրով կարող ենք համագործակցել։ Ես հիշեցնեմ, որ մեզ հետ արդեն տևական ժամանակ է Ջերմուկ գրուպ ընկերությունն է աշխատում, եւ վերջին մի քանի թողարկումների ընթացքում մեր հովանավորն է, եւ գովազդը սիրով իրականացնում եմ, եւ շնորհակալություն եմ հայտնում աջակցության համար, որովհետեւ մեր մեծերի շարքը շարունակական է լինելու, եւ ցանկացած բիզնես, ցանկացած գործարար մարդ, եթե մասնիկը դառնա
մեր մեծերի շարքի բացահայտման, դա կարծում եմ ես մեր բարձ ժամանակում իրոք շատ տեղին կլինի։ Ուստի շնորհակալություն իմ գործընկերներին, շնորհակալություն բոլոր աջակիցներին, շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր հենց հիմա բաժանորդագրվեցին։ Այսքանը, շնորհակալ եմ ուշադրության համար, լավ մնացեք։